հայոց ցեղասպանության իրագործման մասին պատմող ձեռագրերը արդեն ամբողջությամբ Հայաստանում են։ 3 տարի առաջ փաստաթղթերի մի մասը հասցեատերերին հանձնեց Նորվեգացի միսիոներու հուտորը։ Այսօր Յուսի Բյորնը դարձյալ Երևանում է։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտին է հանձնել անհայտ ականատեսի վկայությունները։ Թանգարանի տնօրենն էլ հանձնելու բան ուներ։ Ֆրիտյոֆ Նանսենի շքանշանը Հայկ Դեմոյանը հանձնել է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում միջազգային իրավագետ Ջեֆրի Ռոբերտսոնին։ Առիթը 2010-ին հրապարակած արդյոք եղել է հայկական ցեղասպանություն զեկույցներ, որը նվիրված էր պատմական փաստերին ու քաղաքական շահարկումներին։